Բոլորը զարմանքեն կհարցնեին միմյանց, թե ինչ կրնա ըլլալ սա։ Իսկ որոշ մարդիկ նույնիսկ կարծեցին, որ առաքյալները քինով ցած են եւ նոր քինիով հարբեցած են։ Բոլոր ներկաները գտեսնեին գադարվող հրաշքը, բայց քանի որ խոսողները գալիլեացիներ էին, մարդոց մոտ հավատք չէր նշրջվեր Գալիլեայի անշուք ու խավարամիտ ըլլալու պատճառով, հրեաները նաև Հիսուսին չհավատացին, ինչու Մարիամի եւ Հովսեփի որդի ըլլալու պատճառով։ Այստեղ աշակերտները կմեղադրեն քինով ցած ըլլալու մեջ։ Առհասարակ ամենահեշտ բանը մարդուն մեղադրելն է, հատկապես որ արդակին երևույթներու պատճառով է։ Ենթադրենք քինով ցած էին, բայց ով տեսած է, որ քինով ցած մարդը սկսի օդար լեզուներ խոսիլ, որ բոլորը հասկանան։ Քինով ցած մարդը նույնիսկ իր մայրենի լեզվով չի գնար բամը հասկացնել։ Հրաշքը կգայանար անոր մեջ, որ ամեն առաքյալ գխոսեր լեզվովը, որը նախկինին ինքը չէր գիտեր։ Պատկերացուցեք օրինակ Տաթիոս առաքյալը գխոսեր հայերեն, որը առհասարակ չէր գիտեր։ Որքան հարմար բահ էր, որ Պետրոս առաքյալը գոշտ պատասխան դար անոնց, որոնք կծաղրեին իրենց եւ չէին հավատար իրենց վարդապետին, բայց Պետրոսը այդպես չրավ, այլ ասավ. «Ով հրեաստանցիներ, եւ դուք բոլորդ, որ Երուսաղեմի մեջ կբնակիք, թող հայտնի ըլլացեզի, որ ասոնք հարբած մարդու խոսքեր չեն, քանի որ առավոտյան ժամը 9-ն է։ Այլ սա հովելի մարգարեությունն է, որ կգադարվի այսօր»։ Ներկաները վախ զգացին եւ Պետրոսին հարց տվին. «Ինչ պիտի ինենք, եղբայրներ»։ Պետրոսը օգտագործեց գեղեցիկ առիթը հրեաներուն կանչեց ապաշխարության եւ մգրդության Հիսուս Քրիստոսի անունով մեղքերու թողության համար, որպեսզի ընդունին Սուրբ Հոգին։ Պետրոսը վարվեցավ այնպես, ինչպես որ Հովանես մգրդիչը կանչեց մարդոց ապաշխարության։ Պետրոսը ներկայացուց բոլոր հնարավոր եղանակները մեղքերեն ազատվելու եւ Սուրբ Հոգին ընդունելու համար։ Ոչ ոքի չմեղադրեց, այլ միայն առաջարկեց մգրդվել եւ ընդրությունը թողեց անոնց ազատ կամքին։ Պետրոսը կամեցավ հրեաներուն բացատրել, որ ազատեն ինքնին այն մեծ մեղքեն, որ կործեցին Հիսուսի հանդեպ, չընդունելով անոր որպես Մեսիա եւ խաչը հանեցին չհավատալով անոր։ Այս մեղքը պետք է մաքրվեր այդ սերունդի վրայեն, կսկուշացներ իրենց, որ լսողները գերնան ազատվել այն մեծ մեղքեն, որ կործեցին Հիսուս խաչողները։ Մեծ եղավ Պետրոսի առաջին հունձքը եւ լսելով անոր քարոզը մգրդվեցավ մոտ 3000 մարդ։ Տեսեք սիրեիներ, աշակերտները 11 հոգի էին, ավելցավ Մատաթյան եղան 12 մարդ։ Իսկ Պետրոսի քարոզեն հետո ավելցավ եւս 3000 մարդ։ Ստեղծվեցավ մեծ համայնք եւ ավելի դժվար դարձավ կառավարել իրավիճակը։ Միապան էին եւ անոնց աղոթքները եւ ուսուցման եւ հաղորդման եւ հացի պեկման մեջ միապան էին։ Մարդոց մեջ ահուտող ինգած էր առաքյալներու ցերկով շատ նշաններ ու զարմանալի գործեր կկատարվեին։ Ինչ որ ունեին հասարակած էր, մեգում ունեցածը Մույսի գարիկի համար կծարայեր եւ անոնք բոլորը հարկանք գվայելեին ժողովրդի մեջ։ Գործնեին Աստված եւ Աստված անոնց թիվը ամեն օր կավելցներ։ Սա է քրիստոնեությունը, որը շատ տարբեր է մեր ապրած քրիստոնեությունեն։ Ուգաս ավետարանի չգամեցավ մեզի ներկայացնել իրական քրիստոնեական կյանքը առաջին ստեղծված համայնքներու մեջ։ Պետրոսն ու Հովանեսը գշաունակեն միասին կործել, ինչպես միասին էին տարբեր առիթներով։ Դաջար կբարձրանան աղոթքի Հովանեսն ու Պետրոսը, եւ դաջարի մուտքի մոտ նստած էր իձնե գաղ մարդը անոնց մեջ ցերկ երկնցուցած ողորմություն կխնդրեր։ Պետրոսը իր ամբողջ էությամբ լեցված լալով Քրիստոսի սիրով եւ Սուրբ Հոգի զորությամբ ըսավ ողորմություն խնդրող գաղին. մեզին այր։ Մուրացկանը դրամ ստանալու ակնկալիքով նայեցավ անոնց կողմը, բայց Պետրոս անոր ասավ. մենք արձատ եւ ոսկի չունենք, բայց ինչ որ ունենք քեզի կուտանք։ Հանուն Հիսուս Նազովրեցին ոտքի ելիր եւ քալե։
Քաղտնիկ չէ, սիրեիներ, որ ցերկ բերովի հիվանդությունը ավելի հեշտ կփուժվի, քան իձնե հիվանդությունը։ Պետրոսը բռնեց գաղի ցերկեն եւ ոտքի հանեց։ Նա ոտքի ելավ եւ ցածկրդեց, ու սկսավ քալել։ Դաջար մտավ, գքալեր, գվազվզեր եւ գփարապաներ Աստված։ Ներգա գտնվող ժողովուրդը գճանչնային այդ գաղ մարդուն, որուն ամեն օր շալգելով գվերցնեին, գբերեին, գտնեին դաջարի թուրին մոտ, որբեսի դրամ հավաքե։ Գաղը ողորմություն կսպասեր եւ չեր ջանչնար ոչ Պետրոսին եւ ոչ ալ Հովանեսին։ Այս հրաշքը մեծ վկայություն եղավ Երուսաղեմի դաջարի մարդոց համար։ Ինչու քացին դաջար։ Պետրոսն ու Հովանեսը լավ սերդած էին իրենց վերջին տասը, երբ ծովեզերքին անսացին Տիրոջ խոսքին եւ ուրգանը նավակի աջ կողմը նետեցին եւ ամբողջ ցուգերը հայտնվեցան այդ ուրգանի մեջ։ Գիշեք չէ։ Դաջարը այն վայրն էր, որտեղ ողջ քաղաքը կհավաքվեր եւ առաքյալները օգտագործեցին այդ մեծ հնարավորությունը եւ ավետարանի ուրգանը նետեցին դաջարի մեջ մարդ որսալու համար, ինչպես որ Տերը իրենց ասաց էր։ Առաջին ուրգանը նետվեցավ հոգեկալուստեն հետո գդարված քարոզի ժամանակ։ Սա երկրորդ ուրգանն էր, որմով գրավեց բազում մարդոց ուշադրությունը։ Պետրոսն ուներ արդեն վարդապետի մեծ փորձառությունը, որ ուսուցումը բոլորի համար չէ, ոմանք հրաշքներ կսպասեն։ Հետևաբար, մեկ տեղ գխոսեր, մյուս տեղ հրաշք կգործեր Հիսուսի անունով։ Գալ մարդուն չսավ, եթե կհավատաս Քրիստոսին, կբժշկվես, այլ ասավ, որ մենք ոչինչ չունիմ, բացի Հիսուսի դված շնորհեն ու զորութենեն։ Ուրեմն հանուն Հիսուս Քրիստոսի ոտքի ելիր։ Հրաշքի դեպքը կատարվեցավ դաջարի Սողոմոնի դաջարի փագին մեջ, որը բազմամարդ էր եւ մարդիկ կտեսնեին, թե ինչպես գաղ մարդը բաց չթողնեց զինք բուժող երկու առաքյալներ։ Պետրոսը տեսավ ժողովրդի բազմությունը եւ դարձյալ արիտ օգտագործեց, որ խոսքը անոնց հասցնե ասելով. «Ով իսրայելացիներ, այս բանի վրա ինչու գզարմանաք, կամ ինչու ագնաբիշ մեզի գնայիք, որպես թե մենք մեր անձի զորությամբ ու քաջությամբ քալել դվինք այդ մարդը»։ Աբրահամի, Իսահակի եւ Հակոբի Աստվածը բարավորվեցավ, բարավորեց իր որդին, որուն դուք մատնեցիք, եւ Բիղադոսի արչեւ ուրացակ զինք, երբ Բիղադոսը գուզեր ազատ արձակել։ Սուրբի եւ արդարին փոխարինեցիք ավազագին հետ, սպանեցիք յանքի առաջնորդը, որուն Աստված մերելներեն հարություն տվավ, եւ այս բոլորին մենք վկաներն ենք գսել։ Սիրելիներս, գտեսնեք, որ Պետրոսը այս փաստը որպես մեղադրանք չի ներկայացներ հրեաներուն, այլ արիթը օգտագործե անոնց հիշեցնելու իրենց ապաշխարության եւ զղջման մասին։ Նաեւ կփաստե, որ Հիսուսի անվան զորությունն է, որ բուժեց այդ գաղ մարդը, որը հավատաց անոր անվանը։ Եվ որուն այդ գճանչնային շարունակելով իր խոսքը Պետրոս կարծեք թե գմխիտարե հրեաները ասելով. «Եղբայրներ, գիտեմ, որ դուք անկիդությամբ ըրիք այդ բոլորը եւ ծեր իշխանավորները նաեւ, բայց ինչպես որ Աստված նախորոք հայտնած էր իր մարգարեներու միջոցով իր Քրիստոսի չարչարվիլը, այնպես ալ կատարվեցավ։ Ապաշխարեցեք եւ դարձի եկեք ծեր մեղքերը չնչելու համար»։ Պետրոս կհիշեցնե բոլոր մարգարեներեն նաև սկսած Սամվելեն մեջբերումներ գնե, որոնք խոսած էին այս օրերու մասին։ Նաև խոսեցավ այն մասին, որ Աստված ուխտ ըրած է Աբրահամի հետ, թե իր սերունդով պիտի օրհնվին բոլոր ազգերը։ Ուրեմն Աստված նախ հրեաներու համար հարություն տվավ Հիսուս Քրիստոսը եւ ղրգեց, որբեսի օրհնե ցեզ յուրաքանչյուրիդ հետ դառնալու ճանապարհեն գսե։ Արդ ապաշխարեցեք գսե, որբեսի Քրիստոսի երկրորդ գալուստին դուք ըլակ Տիրոջ ներկայության մեջ հանգիստի ժամանակներում։ Սիրեիներ, այստեղ հետաքրքիր նրբություն մը գա, որ գուզեմ անոր անդրադառնաք։ Շատերը նույնիսկ քրիստոնյաներեն գսեն, թե հին ուխտը հրեաներու համար գրված է եւ մեզի համար կարևոր չէ։
Եթե մենք հին ուխտեն այսքան մարգարեությունները որպես պաստեր չունենայինք մեր մտքի քանցանագին մեջ, մեզի համար շատ հստակ պիտի չլար նոր գդագարան։ Ուզեմ նաև, որ ուշադիր լակ Պետրոսի քարոզին վրա, որը թե պետք է հիշեցնե հрьяաներուն մեղքը, սակայն չի դադարեցներ, այլ ընդհակառակը գանչե ապաշխարության, զղջման եւ բրգության։ Իձնե գաղի բժշկութենեն հետո Պետրոսը տեսավ ժողովրդի բազմությունը եւ սկսավ քարոզել անոնց, բայց արաքյալներու քարոզները անհետևանք չմնացին եւ անոնք սկսան հերթով վերհիշել իրենց վարտաբեդի խոսքերը, որ իրենք ալ զերծ պիտի չմնան հալածանքներեն։